Բարև Մեդինֆորմի բոլոր հեռուստադիտողներին, հարգելիները շատ հետաքրքիր այսօր հաղորդում ենք ունենալու, քանի որ խոսելու ենք ոչ այնքան ծեծված, ոչ այնքան հայտնի թեմայի մասին, ինչպես գիտենք ժամանակակից դարաշրջանում բալիկ ունենալու հավանականությունը մոտ 0 չի ստացվում, իհարկե դիմում են տարատեսակ մեթոդների եւ ահա այս ժամանակ շատ կարեւոր մի փաստ կա, որ կարելի է կիրառել, դա սաղմի նախաիմպլանտացիոն գենետիկ թեստավորումն է, քչերը գիտեն այս մասին այն ինչ է իրենից ներկայացնում եւ որ դեպքերում է կիրառելի, ես իրով զրուցելու եմ եկել գինեկոլոգ ռեպրոդուկտոլոգ Մարիամ Նահապետյանի հետ, բարև բժշկուհի։ Բարև ձեզ Նելիջան։ Շնորհակալ եմ, որ մեր ծրագրի հյուրն եք եւ կարեւոր այս թեմայի վրա զեկելու ենք շատ կանանց։ Ես եմ շնորհակալ։ Եվ այսպես սաղմի նախաիմպլանտացիոն գենետիկ թեստավորում, ինչ հնարավորություններ է այն տալիս կնոջը նախքան սաղմի արգանդում տեղադրելը։ Նախ ասեմ, որ սաղմի նախաիմպլանտացիոն գենետիկ տեստավորումը կատարվում է միայն արտամարմնային բեղմնավորման դեպքում, որտեղ շատ հաճախ զույգերը դիմում են եւ ցանկանում են պլանավորել ապագա երեխայի սեռը եւ հարցնում են թե ինչ բուժման մեթոդով դա կարելի է անել։ Իհարկե պատասխանը միայն մեկն է, դա արտամարմնային բեղմնավորումն է։ Արտամարմնային բեղմնավորում կատարելուց հետո, այսինքն երբ մենք ստանում ենք ձվաբջիջները, մարմնից դուրս եւ սերմնաբջիջը բեղմնավորվում է, կա մի հետազոտություն, որը արվում է սաղմի վրա, կատարվում է սաղմի բջջաբանական հետազոտում եւ այդտեղ որոշվում է նրա ամբողջ քրոմոսոմային հավաքակազմը, գենետիկ հավաքակազմը եւ այդտեղ մենք ստանում ենք շատ հարցերի պատասխաններ։ Այդ թվում նաև ապագա երեխայի սեռը կարող ենք որոշել։ Դեռևս այդ փոքր սաղմնային վիճակում։ Այո, եւ դա այնքանով է կարեւոր, որ շատ հաճախ զույգերը երբ ունենում են չզարգացող հղիություններ, հատկապես վաղ ժամկետներում եւ մնացած բոլոր, վիժումների պատճառները ուսումնասիրված են եւ հերկված են, եւ հատկապես եթե օրինակ ստուգվում է պտղի, այդ վիժվածքի գենետիկան, այնտեղ բարձում է որ խնդիր կա, այդ զույգերին հատկապես ցուցված է այդ հետազոտությունը, որպեսզի մենք նախապես որոշենք, ընտրենք թե առողջ սաղմը տեղադրենք արդեն արգանդի խոռոչում, այսինքն վատ գենետիկ հավաքակազմով էմբրիոն էլ չենք տեղադրում։ Հետաքրքիր է, եթե տվյալ սաղմը ունի այնպիսի գենետիկա, ինչպիսին հոգեկան հիվանդությունն է, սա հնարավոր է հանել այդ տեղից եւ այսօր այս հիվանդությունը ասես չփոխանցվի։ Տեսեք, կան նախ այսօր այդ նախաիմպլանտացիոն գենետիկ տեստավորումը երկու տեսակ ունի։ Կոչվում է PGD-A եւ PGD-M։ M-ը մոնոգենային հիվանդություններ կան, դրանք մի քանի մոնոգենային հիվանդություններ ունեն, պարբերական հիվանդությունը կա մուկովիսցիդոզը եւ մի շարք այլ օրինակ մոնոգենային հիվանդություններ, որոնք նույնպես կարելի է նախապես սաղմի մոտ որոշել եւ արդեն ըստ պատասխանի ընտրել, որ սաղմը տեղադրել արգանդի խոռոչում։ Իսկ A տեսակը դա ցույց է տալիս անեուպլոիդիաները։ Անեուպլոիդիաները դրանք վիժումների պատճառ հանդիսացող պտուղներն են, այսինքն դրանք անառողջ պտուղներ են, որոնք ինչ որ մի ժամկետում պետք է չզարգանան։ Իսկ քանի որ մենք դա նայում ենք արդեն մարմնից դուրս լաբորատոր պայմաններում, մենք արդեն կարող ենք տեսնել եւ այդ սաղմին ուղղակի ձեռք չտալ։ Ինչ վերաբերում է ձեր նշված հոգեկան հիվանդություններին, այսօր չկա դեռ հնարավորություն ստուգելու։ Մենք ստուգում ենք քրոմոսոմների հետ կապված խնդիրները, դա ցույց է տալիս մեզ պատասխանը եւ մենք ըստ դրա կան օրինակ Դաունի համախտանիշով երեխաներ կամ Էդվարդս պատահող, օրինակ այդ համախտանիշով երբ որ ախտորոշված, կամ երեխաներ կան կամ մինչև ծնվելը թեկուզ ներարգանդային կյանքի դեպքում ախտորոշվում են, դա մենք արդեն չենք թողնում, որ հասնի այդ աստիճանի, մենք մինչև դա արդեն կանխարգելում ենք եւ դա արդեն էլ չի տեղադրվում արգանդի մեջ։ Այո, բայց հոգեկան հիվանդությունները դեռևս ակտուալ չեն, այո։ Այս առումով ուսումնասիրված չեմ, որպեսզի կանխվի։ Եթե կինը ոչ արհեստական ճանապարհով է հղի անում, բնական ճանապարհով, այս դեպքում նույնպես հնարավոր է վաղ փուլում կանխարգելել այդպիսի հիվանդությունները կամ ոչ առողջ պտղի զարգացումը կանխել այսպիսով։
Իմ նշած անեոպլազիաները, ուրեմն այո, դա հնարավոր է հատկապես առաջին սկրինինգի ժամանակ, երբ որ կինը առաջին երամսյակում հղիության անցնում է առաջին սկրինինգը, ու այդ ժամանակ կան բիոքիմիական անալիզներ, որոնք երակի ծայրան միջոցով որոշվում են, եւ եթե այնտեղ սոնոգրաֆիայի պատասխանը եւ այդ մարկերների պատասխանը միասին այնտեղ ռիսկ է տալիս ինչ որ մի հիվանդության, գենետիկ հիվանդության, առաջարկվում է կատարել ոչ ինվազիվ պրենատալ տեստավորում նիպտ, այդպես էլ են ասում, նույնպես երակի ծառուն է վերցվում եւ հատուկ այնտեղ հիվանդությունների շարք կա, որոնցով ստուգվում է գենետիկ շեղումներ կա պտղի մոտ թե չէ։ Եթե այդտեղ էլ ինչ-որ մի խնդիր կա եւ նույնպես պետք է հավելյալ հետազոտություն կատարել, արդեն 16 շաբաթականից սկսած կարելի է կատարել ամնիոցենտեզ, երբ արդեն պտղաջրերից է վերցվում այդ հետազոտությունը եւ դա արդեն մեզ լիարժեք պատասխան է տալիս պտղի գենետիկայի մասին։ Բժշկուհի, այ բոլոր այն քրոմոսոմային հիվանդությունները, որ դուք հիմա նշում եք, դրանք արդյոք հաջորդ պտղի դեպքում նույնպես կրկնվելու հավանականություն ունեն։ Կրկնվելու հավանականություն ունեն եւ այդ պատճառով մենք նախքան հղիություն պլանավորել, նույնիսկ եթե մենք կատարել ենք արտամարմնային բեղմնավորում, մենք խորհուրդ ենք տալիս հանձնել որոշակի գենետիկ անալիզներ, այդ թվում նաեւ կարիոտիպի որոշումը, որը քրոմոսոմային հավաքակազմն է մարդու ցույց տալիս, կնոջ դեպքում դա 46XX, իսկ տղամարդու դեպքում 46XY, այդպես է լինելու, ու եթե այնտեղ ինչ որ մի շեղում ենք մենք տեսնում, իհարկե գենետիկի հետ միասին խորհրդատվություն ենք ունենում եւ որոշում ենք մեր հետագա վարման պլանը։ Եվ վերջում նշեք, որ հիվանդություններն են ամենատարածված, որ հնարավոր է չփոխանցվի պտղին շնորհիվ սաղմի նախաիմպլանտացիոն գենետիկ թեստավորման։ Ինչպես նշեցի իր տեսակների մասին, A տեսակը եւ M տեսակը, հիվանդությունների շարքը իհարկե շատ լայն է, սակայն ես կնշեմ այն հիվանդությունները, որոնք հայերի շրջանում տարածված են, դրանցից է պարբերական կամ երևանյան հիվանդություն, մուկովիսցիդոզը, սրանք այն հիմնական հիվանդություններն են, որոնք մենք կանխարգելում ենք։ Դաունի համախտանիշը նույնպես, այո։ Դաունը արդեն մյուս տեսակի մեջ է մտնում, սրանք մոնոգենային հիվանդություններ են, մի գենով փոխանցվող, դա պարբերական հիվանդություն, մուկովիսցիդոզ, դաունը արդեն այլ խմբի այլ խմբից ինչ հայտնի հիվանդություններ կան, որոնք այդ խմբից արդեն դաունի համախտանիշը, Էդվարդսի համախտանիշ, Վատաոյի համախտանիշ, հիմնականում տարածված են այս խնդիրները։ Ամենահաճախակին այս դաունի համախտանիշն է տարածված։ Շնորհակալ եմ բժշկուհի հետաքրքիր ինֆորմացիայի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտող, դե ինչ պարզվում է սաղմի նախաիմպլանտացիոն գենետիկ թեստավորման միջոցով հնարավոր է կանխարգելել այնպիսի հիվանդություններ, որոնց մասին խոսեցինք եւ իսկապես հրաշալի է, քանի որ բոլոր այն գենետիկ կոդերը, որոնք խախտված են, փոքր-ինչ եւ կրում են այս հիվանդությունների կոդերը, իհարկե հնարավոր է ունենան առողջ բալիկ եւ այս ամենը իհարկե հաշվի առնելով։ Ես զրուցում եմ գինեկոլոգ ռեպրոդուկտոլոգ Մարիամ Նահապետյանի հետ։ Այսքան այսօր կհանդիպենք։ Ֆիլմ ջրեն, ջուր խմելու ժամանակն է։ Ողջույն առողջ սպորտի բոլոր հեռուստադիտողներին, մարզասերներին։ Ես գտնվում եմ Hill սպորտային համալիրում եւ ինչպես միշտ ձեզ ցույց ենք տալուց վարժությունների սխալ կատարման եւ ճիշտ կատարման ձև, ինչպես նաեւ մարզասարքերից գրագետ օգտվելու ձևը։ Իմ կողքին Հայկն է, այստեղի մարզիչներից, ողջույն Հայկ։ Բարդես։ Հայկ, այս մարզասարքի մոտ են գտնվում, որը հիմնականում մարզում է մեջքի մկանները եւ նկատել եմ այն բոլորը շատ ակտիվորեն կատարում են։ Հետաքրքիր է, այն սխալ կատարելու դեպքում այն ինչ վնաս կարող է հասցնել օրգանիզմին, նախ դա նշեք եւ երկրորդը այն որ հատվածն է մեջքի հատկապես մարզում։ Վարությունը նախատեսված է, ճիշտ ասեցիք, մեջքի մկանների համար է նախատեսված։ Մեջքի երկայնակի մկաններն եք մարզում։ Ահա։ Սխալ կատարման դեպքում մենք կարող ենք վնասել ուսահոդերը։ Ահա։ Շատ ծանր քաշեր ցուցված են այս դեպքում։ Երբ որ տեխնիկա պետք է կատարվի ճիշտ, օրինակ մեր հաճախորդին շատ ճիշտ է կատարում վարությունը։ Նա վաղուց է մարզվում ձեզ մոտ, այո։ Մի քանի տարի։ Եվ այսինքն գրագետ հիմքը նա ունի արդեն։ Միջինում քանի հատ եք խորհուրդ տալիս այս վարժությունը կատարել։ 12-ից 15 հատ ենք կատարում։ Եվ արտաշնչելը պետք է լինի Երբ որ քաշում են դեպի ներքև, այդ ժամանակ վերանով արտաշնչ, այո։
Իսկ այս վարժությունը դուք ցուցում եք կատարել ամեն օր, եթե մարդը մարզվում է ամեն օր, թե Չէ, գոնե այս վարժությունը կատարում ենք մեջքի մարզման օրը։ Երբ որ այդ օրը մենք մեջքի հատուկ օրեր ունեք այդ օրերին։ դասակարգում ենք մկանները։ Թե չէ կարող է ծանրաբեռնել մեջքը, եթե ավելի հաճախ Մեջքի կատարվի։ մկանները, երբ որ մենք մարզում ենք, պետք է թողնենք, որպեսզի այն վերականգնվի, Ահա։ հագիստ ենք տալիս, որ վերականգնվի մկանները։ Շատ լավ։ Փորձեմ ես էլ կատարել։ Ուղղորդեք, արդյոք ես ճիշտ եմ կատարել անիլուպեից հետո տեսնենք ինձ մոտ ինչպես է ստացվում։ Չէ, մի քիչ ավելի ձեռքերը ավելի լայն։ Լայն, այո։ Ահա։ Թիկունքը պահում ենք ավելի բարձր, դանդաղ, մի քիչ գլուխը բարձր։ Թիակները առաջինային թիակները կծկում ենք հետ, պետք չի շատ իջեցնել։ Թիակները կծկում ենք հետ, դանդաղ բարձրանում է վերև։ Իջեցնելուց արտաշնչում ենք եւ դանդաղ բարձրացնում ենք դեպի վերև։ Վերև բարձրացնելը մի քիչ ավելի դանդաղ։ Այո։ Արտաշունչ դանդաղ բարձրանում է վերև։ Շատ լավ։ Այնպես որ հարգելի հեռուստադիտող ես էլ փորձեցի ճիշտ կատարել եւ ստացվեց ինձ մոտ։ Ես սիրում եմ ավելի ծանր քաշերով այս վարժությունը կատարել, դա ճիշտ է կանանց դեպքում։ Այո։ Մնակալ է։ Այո։ Էլ ինչ մարզումներ առանց ջուր խմելու։ Այնպես որ պիտ ջրեր, ճիշտ ջուր խմելու ժամանակն է։ Մարզվելիս պարտադիր մի քանի կում պետք է ընդհատ խմել մարզման ընթացքում, որպեսզի օրգանիզմը չհասցնի ծարավել, չորանալ եւ սպառել իր ջրային բոլոր ռեսուրսները։